Եվրոպայում ֆինանսների նախարարները հավաքվել են Բրյուսելում Հունաստանին 11 միլիարդ դոլարի փրկության փաթեթի նոր հատվածը փոխանցելու հարցը քննարկելու համար։ Միաժամանակ Հունաստանի ղեկավարները փորձում են պետական հանձնախումբ ստեղծել պետական ծախսերի կրճատումը իրագործելու համար։ Հունաստանի սոցիալիստ վարչապետ Գյորգիոս Պապանդրեյոն պաշտոնից հրաժարվելու որոշումը կայացրել Եվրամիության փրկության փաթեթի ծրագրի շուրջ հանրակրկիտ անցկացնելու իր կոչը չեղյալ հայտարարելուց հետո։ Միաժամանակ Իտալիայում նոր մտահոգություններ են հայտնվել եվրոպական նոր պարտքի շուրջ։ Իտալիայում աճել են վարչապետ Սիլվիո Բերլոսկոնի հրաժարականը պահանջող կոչերը։ Սիրիայի մարդու իրավունքների գործիչները հայտարարել են, թե կառավարական ուժերը ներխուժել են Հոմ քաղաքի Բաբա Ամր թաղամասը ապստամներին ճնշելու համար։ Սիրիայի ընդդիմադիր մի խումբ միջազգային օգնության կոչ է արել քաղաքացիներին պաշտպանելու համար։ Նրանք հայտարարել են, թե Սիրիայի բանակային դասալիքներ շարունակում են կռիվները կառավարամետ ուժերի դեմ Հոմում, որը նախագահ Բաշար Ալ-Ասադի դեմ տարվող 8-ամսյա ապստամբության կարևոր կենտրոններից մեկն է։ Սիրիայի իրավապաշտպանների համաձայն անվտանգության ուժերը երկու շաբթի օրը Հոմում սպանել են 2 մարդ, իսկ Իրաքի օրը 16 ուրիշների։ Ջրհեղեղները շարունակում են սպառնալ Բանգկոկի կենտրոնական շրջանին, հակառակային բանի, որ քաղաքի հյուսիսային շրջաններում, ուր վարարած ջրերը նահանջել են, սկսվել են մաքրման աշխատանքները։ Իշխանությունների համաձայն վերջին 50 տարիներին տեղի ունեցած վատթարագույն այս ջրհեղեղների հետևանքով զոհվել է ավելի քան 500 մարդ, մեծ մասը խեղդվելու հետևանքով։ Բանգկոկի բնակիչների շատերի համար երթևեկը ամենամեծ դժվարությունն է, և մարդիկ տուժած վայրերը հասնելու համար օգտագործում են նավակներ և զինվորական մեքենաներ։ Ջրհեղեղները սկսվեցին Թայլանդի հյուսիսային շրջանում հուլիս ամսում անսովոր հորդառատ անձրևների հետևանքով։ Մահմեդական ուխտավորները շարունակում են հաջ ուխտագնացության ծիսակատարությունները, քարեր նետելով սատանային ներկայացնող սյուների վրա Սաուդյան Արաբիայի Մինա քաղաքում։ Ուխտավորները այնուհետև մոտակա Մեկկա քաղաքում մեծ մսկիթն են այցելում իսլամի սրբազան մասունք համարվող Կաբա կոչվող քառակուսի սև քարի շուրջը քայլելու համար։ Սաուդյան պաշտոնյաների համաձայն այս տարի ավելի քան 2.5 միլիոն մահմեդական է մասնակցել իսլամի ամենահին և ամենասուրբ ծիսակատարությանը՝ Հաջին։